Երևանը իմն է, Երևանը իմն է, Սևանը իմն է, Չիգեմեսը, Ղապանը, Սյունիքը Չկան Երևանը։ Էս խաղաղություն եք դուք ուզում։ Էս խաղաղություն եք գնում։ Դրա համար եք հերոսներին դադար պարտում։ Դրա համար եք նախկիների դեմ հաճակրած արշավան ձևա այսպես ձևավորել գնում եք դպրոցացամբ, հա։ Դրա համար եք բանակին վարկաբեկում։ Դրանք ամեն ինչ շխտային օղակներն են, հասկանու՞մ եք։ Խաղաղություն լավ բան է, ճիշտ եք անում խաղաղության։ Բայց մի բան լավ իմանացեք։ Ուզում ես խաղաղություն պատรัส երբ պատերազմին։ Դա մարդկության ծնված որից գործող բանաձև է, ուրիշ բանաձև չկա։ Ուրիշ բանաձև չկա, չի կարող լինել։ Հիմա եթե դու գնում ես խաղաղություն Ադրբեջանի հետ, միացնես, Ադրբեջանը ասում է խաղաղություն ես գնում։ Այսինքն դու գնում ես այդ ճանապարով։ դու գնում ես Ադրբեջանի խաղաղությանը բավարարելու ճանապարով։ Դրանք արեն հราวիրում, չգիտեմ, ուզու� առաջին տեխնոջը Ղարաբաղում մոգամ լսելու թե ինչ անելու եւ այլն է։ Դա դա fake fake ինչ որ օկտատիրոջ գրառում էր եղել։ Արձագանքել էր Աննա Հակոբյանը։ Փարքած, փարքած։ Ցավոք խոստակները չեն խոսնակը կամ աշհատակազմը չի տեղեկացրել, որ դա fake Telegram-ի ալիքի ինչ որ բան էր։ Դա պետք է անել, ահա, որբիսի դուրս գամ մարդկանց միջից։ Հասկանում եք, շատ իրենք այ իրենց կարծիքը պետք է ոչ թե անթա նախինախինախինախին ինչ որ բաներ ասեն, հա, եթե սխալա գնում առաջի դիք նոчь արտադած մտքերամը, պետք է հերկեն այդ տարբեր ուժերի ինչ որ վեր բերների վերադասավորումներ ենք տեսնում հայտարություններն են փոխվել հայտարությունների ռոյակը քաղաքական ներքաղաղական opatկեր են, ի խոր փոփոխություն փոփոխության է ենթարկվում։ Որոշ падգամավորներ, որ, որոշ գործիչներ այդ թվում նաեւ հանրապետական տարբեր գործիչներ չեն ցակցնում, որ կհնարավոր է նաեւ լինի արտահերթ խորթանական ընտրություններ, որքանով է դուք դա հավանական համարում։ Քաղաքական կյանքը միշտ զարգացման մեջ է գտնում։ Եվ նման կարևոր եւ դարձ իրադարձությունները ինչ միջով աշխարհը անցնում է, դա ելել է շատ երկրներում փոփոխություն։ Ես սկզբից ասացի, որ սա գնահատական է ժողովրդին, պետությանը եւ իր կառավարությանը։ Կորոնավիրուսը, ինչիվ մեն ելել են, ասենք սանդղակներ, չա, բարկանիշային սանդղակներ, որ միջազգային կազմակերպությունը յուրաքանչյուր երկրին տվել են այս դիսկը, բարելավեց կամ հետ մնաց, եւ այլն։ Դա քաղաքական ը դե շահիցենելով ինչ որ գնահատականներ են տվել սա իրական բնական գնահատական է յուրականչուր իշխանությամբ յուրականչուր կառավարության կորոնավիրուսը եկավ յուրականչուր իշխանցան գնահատականը տալու բնական գնահատականը չկա այդտեղ կերտի եւ Նիկոլ Փաշինյանն էլ էր իր live-ում երեկվա ակնարկում նաեւ որ միայն կարող է ժողթի պահանջով բան լինել, ապա բայց այսինքն ստաց նորից հնարավոր է հասարակական live զանգվածների այդպեսի հասարակությանը կարող են շատ հարցեր առաջանալ։ Ինչու այստեղ կարողացան այսպես անել, ինչու՞ մեզ մոտ այսպես եղավ։ Ինչու՞ ժամը այս ժամանակ այս քայլը չձեռնարկեցիք аվելուր ձեռնարկեցիք ինչու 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 հազար ինչուներ կան այդ ինչուները հասարակական գիտակցության մեջ берում են որոշակի փոփոխություններ եւ հասարակությունը տեսեք ինչպես է մտածում հասարակության մտածելակերպը ամենադինամիկն է մերժել եմ հներին ինց չի բավարարում ներքան ես պետք է նայեմ ապագային գիտեք դรามաժ տրամաբանություն կա դรามաժ տրամաբանություն կա այսինքն հասարակության պահանջը լավից լավն է լավից լավնա ուզում միշտ հասարակությունը եւ այնպես որ հասարակության քաղաքական սպասելիքներ ու պահանջները կարող են եւ արդեն իս փոփոխություններ են կրում եւ հասարակությունը արդեն սրանից հետո նայում է նոր ապագային նոր մտեցումներին, նոր իրավիճակ, նոր իրավիճակի պայմաններում։ Դա բնական է։ Բայց դուք ես հակասում եք, ասում եք հասարակության բաները լավից լավն է, դուք նաև ասում եք, որ հասարակությունը ըստեղության խափվեց, շատ հարցերում։ Հիմա դուք այնքան զեզնից լավ ներ այս իշխանությունը, թե Փաստորեն ստացվում է նաև ըստեղ ուզում հասկանալ։ Դեսեք, խնդիրը ինչում է հասարակական մոտ ենթադրենք առ օբյեկտի կամ սուբյեկտի դժգոհություներ ենթադրենք եւ դրա նկատիս է ակն այդ հաղթանակը նախորդ իշխանությունը չկարողացավ իր տարած հաղթանակ իրացքայլերը չկարողացավ դա ժողրդին մատուցել ներկայացնել